Fortuna e tămla atfucian, jame, iesenait carpețianem, parefces. Antarain hrdehnere, șauna acumen, metaho kichmenat, aspatashanatunari, hrdehnere, amput vera bermunki hetevanken. Koharmovsisian, nerkasum granțvat stepker, nu drans hetevanknere. Մարտի 8-ից սկսած մինչ օրս Գուգարքի անտարտտեսությունում գրանցվել է մոտ 15 անտարային հրդեհ, հիմնականում Վանաձորում եւ Հարակից գյուղերում, մասնավորապես Լերմոնտովո եւ Լեռնապատ գյուղերի հարևանությամբ գտնվող անտարածածկ տարածքներում։ Միայն վերջին մի քանի օրերին գրանցված հրդեհների արդյունքում վնասվել է մոտ 59 հեկտար անտարային տարածք, որից 17 հեկտարը անտարածածկ, մնացած 42 հեկտարը անտարային հողեր։ Բոլոր հրդեհները կրել են գետնատարած բնույթ, հիմնականում այրվել են 4 խոտածածկ տարածքները։ Արդյունքում վնասվել է անտարային բուսականությունը։ Ոլորտի պատասխանատուների փոխանցմամբ գրանցված բոլոր հրդեհները անփույթ վերաբերմունքի հետևանք են։ Հիմնական պատճառը դա կրակի հետ անզգուշ վերաբերմունքն է, վարվելն է մեր ազգաբնակչության կողմից, այսինքն չհանգցված ծխախոտը, դիտավորյալ արտերի հրկիզումը հաջորդ տարվա իբր թե ավելի լավ խոտածածկույց ստանալու համար, նաև մեր քաղաքի գերեզմանատանը գերեզմանները մաքրելու արդյունքում խոտերը, երբ որ այրում են, կրակը չեն մարում, թողնում են հեռանում, հետագայում այդ կրակը քամին տարածում է դեպի խոտածած տարածքներ, որից և ներթափանցում է անտարի մեջ, անմիջապես անտարային տարածք։ Արդյունքում ստանում ենք մեծ անտարային հրդեհներ, որը հանգցնելը, որը մարելը շատ-շատ ծանր է մեզ համար, քանի որ անտառները գտնվում են սարերի լանջերին և դժվար է այնտեղ և տրանսպորտով և ոտքով հասնելը։ Ծառեր բարեբախտաբար չեն այրվել, բայց դրանք էլ որոշակի վնաս կրել են, ջերմահարվել են։ 30-ից 45 տարի առաջ նշված հատվածներում արհեստականորեն հիմնված անտառներում հիմնականում սոճենի տեսակի ծառեր են աճում։ Հրդեհների հետևանքով ծառերի վնասումից խուսափելու նպատակով ժամանակին ետվել են դրանց ստորին հատվածի ճյուղերը։ Սրա շնորհիվ է, որ անտառային հրդեհների հետևանքով ծառեր չեն այրվել։ Սա ի գիտություն այն լրատվամիջոցների, որոնց հրապարակումներում այրված ծառերի կլորիկ թիվ էր նշվում։ Հեռավորություն գետնից միջև ճյուղերը մոտ 1.5-2 մետր և կրակը անցնելով գետնի վրայով, այրելով խոտը, չի կարողանում հասնել 2 մետրի վրա գտնվող ճյուղերին, չի վնասում ծառը, այլ միայն ջերմահարվում է ծառի բնի ստորին հատվածը, որի արդյունքում տեղի չի ունենում ծառի աճի լրիվ դադարեցում և վնաս չի հասցնում ծառին։ Փոխարենը մեծ վնաս է հասցում անտարային բուսականությանը։ Գուգարքի անտարտտեսության մասնաճյուղի տնօրենի խոսքով 4 խոտածածկ տարածքների հրդեհները լի են բազմաթիվ վտանգներով, ինչպես անտառների, այնպես էլ հարակից բնակավայրերի համար։ Հրդեհների տարածումը կանխել է և մարելը հաջողվում է մեծաթիվ ջանքերի գործադրման պայմաններում։ Միավորվում են հրշեջ փրկարարների, հարևան անտարպետությունների, ինչու չէ նաև պատրաստական քաղաքացիների ջանքերը։ Բայց ինչպես մասնագետներն են ասում, ավելի հեշտ է չստեղծել հրդեհավտանգ իրավիճակներ, քան մտածել նման իրավիճակները հարթելու մասին։ Մեր ազգաբնակչության մեջ դա խորը ձևով ուրեմն նստած այդ գաղափարը, որ այրելով նախորդ տարվա 4 խոտածածկը իբր կարելի հաջորդ տարի ստանալ էլ ավելի լավ խոտ հնձելու համար եւ այլը եւ այլը, գյուղատնտեսական նպատակներով օգտագործելու։ Դա այդքան էլ արդարացված չի և բազմաթիվ գիտնականներ իրենց հոդվածներում են նշել և կան մեծ աշխատություններ, այրելով այդ խոտածածկույթը պետք է ուղղակի հասկանալ, որ առաջին հերթին մենք մեծ վնաս ենք հասցնում արմատային համակարգին, տվյալ խոտերի և բույսերի արմատային համակարգին, որը այրվում է այդ կրակի բարձր ջերմաստիճանի տակ։ Պետք է գիտակցենք, որ հողի վերին շերտում մոտապես 10-15 և 20 սանտիմետր շերտում բնակվում են, ուրեմն զարգանում են միջատներ և շատ այլ մանր կենդանիներ, բզեզներ և այլ և այլ են տարբեր, որոնք նույնպես հրդեհելու արդյունքում այրվում են և այդ կենդանիների միջոցով է տեղի ունենում հողի փխրեցում և այլ են և այլ մեծ պրոցեսներ, այնպես որ այրելով խոտածածկը մենք չենք կարող ստանալ ավելի լավ խոտ, ընդհակառակը վնասում ենք և մի փոքր հողակտորը, մի փոքր արտը այրելով տվյալ բնակիչը պետք է ընդամենը հասկանա, որ եթե այրում եք, ուրեմն պետք է պարտավոր եք նաև հսկողություն իրականացնել, որպեսի կրակը չտարածվի ձեր
հողատարածքից մտնի անտարային տարածքներ, համայնքային տարածք, հետո անտարային տարածք։ Իսկ եթե չեք կարողանում դուք վերահսկել այդ կրակը, չեք կարողանում կրակը մարել, ուրեմն խնդրում եմ զերծ մնալ նման բաներից։ Գուգարքի անտարտնտեսության մասնաճյուղից հիշեցնում են, անտարին ամփութորեն կամ միտումնավոր վնաս հասցրած անձին համաձայն համապատասխան օրենսդրության կարող են ենթարկվել վարչական տույժերի։ Արեն Աղաբաբյանը հատկապես դիմում է անտարի բարիքներից օգտվողներին, մասնավորապես որսորդներին, այս շրջանում ծնծաղիկ հավաքող դեռահասներին, անտարապատ գոտիներում իրենց հանգիստը վայելող քաղաքացիներին։ Ձեր մեկ կլանակ ծխախոտը կարող է մի ողջ անտար արժենալ։ Եկեք չմոռանանք 90-ականները, չլինեին այն ժամանակ ժամանակվա փարթամանտառները, չէին կարող օգտվել ինչպես վառելիքից, այնպես էլ բնության տված շատ ու շատ բարիքներից։ Վճռական ենք տրամադրված բոլոր այդ դեպքերը կանխելու և այսուհետ այն մարդիկ, ովքեր որ այն քաղաքացիները, ովքեր որ կնկատվեն և կճանաչվեն մեղավոր անտարային հրդեհների ժամանակ, կպատժվեն օրենքի ամբողջ խստությամբ։ Մենք չենք նայի արդեն մարդու հնարավորություններին, սոցիալական վիճակին եւ այլ եւ այլ, ուղղակի 1-2 դեպք որ պատժենք, մյուսները կհասկանան, որ չի կարելի, քանի որ անտառները մեր ամենամեծ բնական հարստություններից մեկն են։ Դա վայրելով անտառը մեծ շատ մեծ վնաս է հասցվում մեր էկոհամակարգին։ Համաձայն տարեկան պլանի Գուգարքի անտարտնտեսության մասնաճյուղում մեկնարկել են գարնանային ստուգումները, որոնք կտևեն մինչև մայիսի վերջ։ Հիմնվելով ստուգումների արդյունքների վրա, պարզ կդառնա, թե հաջորդիվ ինչ աշխատանքներ պետք է ծավալել անտառներում։ Գոհար Մովսիսյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շանակում ենք թողարկումը։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանն արտագնախորհրդակցություններ է անցկացրել Տաշիր, Ստեփանավան, Ալավերդի համայնքներում։ Կրկին մարզպետը խիստ հանձնարարականներ է տվել, անդրադառնալով հիմնախնդիր մի շարք հարցերի, հագեցած օրակարգի բոլոր մանրամասները հատուկ անդրադարձով։ Օրակարգում առաջին հարցը համայնքների ղեկավարների սուրբ պարտականությանն է վերաբերվում, սեփական եկամուտների հավաքագրման գործընթացին։ Ստեփանավանու մարզպետի պահանջով Լոռու մարզպետանի ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետ Հրաշ Պապոյանը խոսեց հավաքագրմամբ աչքի չընկնող համայնքների մասին։ Շարքը բացում է Կուրթանը. 1.384.000 դրամի կարգի, որից 849.000 դրամ հողի հարկի գծով, հետ են մնում Սվերդլով համայնքը, պլանավորված 4.978.000 դրամի դիմաց կատարվականը կազմել է 3.352.000 դրամ, հետամնում 1.626.000 հողի հարկի գծով, Սվերդլով համայնքը, պլանավորված 3.427.000 դրամի դիմաց կատարել է 2.181.000 դրամ և պլանային ցուցանիշից 1.246.000 դրամ հետամնում։ Հողի հարկով մտահոգ չէ նաև Գյուլակարակ համայնքը, պլանավորված 2.127.000 դրամի դիմաց հավաքագրվել է 856.000 դրամ, իսկ 1.270.000 դրամ պլանից հետ։ Եվ Ագարակ համայնքը, պլանավորված 690.000 դրամի դիմաց կատարել է 90.000 դրամ, այսինքն 602.000 դրամ հետամնում։ Մոտ 10 միլիոն դրամով թերակատարվել է եկամուտների հավաքագրման գործընթացը Տաշիրի տարածաշրջանում Սարչապետ, Միխայելովկա, Ձյունաշող, Պետրովկա, Բաղախփյուր, Արձնի, Պրիվոլնոյի և Սարատովկա համայնքների արդյունքները մտահոգիչ են։ Թումանյանի տարածաշրջանից էլ մտահոգիչ արդյունքներ են արձանագրել Թումանյան, Ալավերդի քաղաքները, Շնող, Աղբատ, Ճոճկան համայնքները։ Մենք էլ ամեն այդ բանն է, գույքար, նա պատճառը է, որ սեփականը դեռ մեկն անտարել է Ռուսաստանի Դաշնությունը, ես էլ գրեկտարը չի գալիս, հարներ չի մոծում։ 1.600.000 դրամ, հա, հողի հարկը 7%-ով ես կատարվում, խնդիր չունեմ, հիմնականում խնդիրը գույքարը է դա։ Մարզպետը պահանջեց կարճամկետներում վերականգնել բաց թողումները, նշելով, որ կառավարությունն ու մարզպետարանը աջակցելու են այն համայնքներին, որոնք առավել պատասխանատու են սեփական եկամուտների հավաքագրման հարցում։ Ինչպես չի, որ մենք 130-140% հարկի կատարում ապահովենք, բայց 30-40% հողի հարկի։ Մենք պետք է ունենանք ճիշտ սեփական եկամուտների հավաքագրման մոտեցում։ Եվ եթե դուք ճիշտ կարողանաք ձեր բյուջեները կազմել, մենք նմանատիպ խնդիրներ չենք ունենա։ Եվ այս առումով պետք է որ դուք լուրջ հետևություն անեք։
ընդամենը այսօր ու վաղն է մնացել, եւ այն բացն է մնացածը մյուս ամիսներին պիտի բերեք փակել։ Օրակարգում երկրորդ հարցը Գարնան գյուղատնտեսական աշխատանքներն էին պետական աջակցության մաչելի գներով սերմացու և դիզվառելիքի հետ կապված բոլոր հարցերին մասպետը խոստացավ մի քանի օրվա մեջ հստակ պատասխաններ տալ։ Բնականաբար ցանկացած հարց, երբ որ խորհրդակցության ժամանակ բարձրացվում է, մենք հետևողական ենք լինում և պետք է փորձենք շատ կարճ ժամանակում այդ հարցերի լուծումը տալ, որովհետև հատկապես այնինչ վերաբերվում է Գարնան գյուղատնտեսական աշխատանքներին, ժամանակի խնդիր ունենք և մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի մեր օգտագործողները, մեր գյուղացիները այս աջակցությունից ժամանակին օգտվեն։ Կհացրտահարության վնասից խոսելով նշվեց, որ մարզում այն կազմում է 1000 հեկտարից ավելի տարածք, որն ընդգրկում է Ստեփանավանի, Թումանյանի, Օձունի և Տաշիրի տարածաշրջանները։ Եվ անկեղծ ասած, մենք փորձեցինք գարնանացանով այդ բացը լրացնել, բայց ինչպես ես հասկացա խորհրդակցությունների ընթացքում, այս տարի այդ բացը լրացնել հնարավոր չի և մենք գյուղատնտեսական գյուղատնտեսության ոլորտում աշնանը բերքահավաքի ժամանակ իսկ ցածր բերքատվություն կունենանք նախորդ տարիների հետ, եթե համատենք։ Վարչապետի մարզեր կատարած վերջին այցելությունների ժամանակ համայնքների բնակիչների կողմից բարձրացվել էին խնդիրներ, որոնք պարզվում է որևէ կերպ չեն ներառվել տվյալ համայնքի հնգամյա զարգացման ծրագրում, չեն կազմակերպվել կամ էլ թերի են կազմակերպվել հանրային քննարկումները, ծրագրերի գերակշիռ մասն ավելի շատ կարիքների թվարկում է, քան տնտեսական զարգացման ու բիզնես խթանման գործոն, ասում է Արթուր Նալբանդյանը։ Արդյունքում մարզի ընդամենը 4 համայնքի ծրագիր արժանացել կառավարության հավանությանը։ Մարզպետը հորդորեց մտածելակերպ փոխել, բնակչին պետք է շահագրգրել շահույթ ստանալու համար, ծրագրերը լրամշակելու համար դեռ ժամանակ կա, դրան բիզնես ուղղվածություն հաղորդելու համար էլ պետք է աշխատել, հարկ եղած դեպքում մարզպետարանը խորհրդատվությամբ կօգնի։ Մարզպետարանի ցանկացած բաժին ձեր տրամադրության տակ է թե խորհրդատվական, թե մեթոդական ցուցումներ տալու համար, այնպես որ համատեղ պետք է ճիշտ աշխատենք, եթե ուզում ենք որ համայնքում բան փոխվի գլոբալ առումով, պետք է աշխատենք։ Ի վերջո մեր մարզը 5 տարի հետո, համայնքը 5 տարի հետո ուր է հասնելու, այս տեմպերով որ գնանք։ Ինչ որ բան փոխելու ենք, թե չեն փոխելու։ Իսկ փոխելու ենք մեր հինգամյա զարգացման ծրագրի առաջարկությունը։ Բայց սա ձեր սուրբ պարտականությունն է, ոչ թե պետք է սпасեն վարչապետը կամ մարզպետը գան համայնք, տեսնեն, որ տեսնեն, սա տեղ չի գտես խնդիրը։ Մենք էլ ասենք, այ քանի որ դուք տեղյակ չեք, կամ տեղյակ եք, այս խնդիրը ձեր հինգամյա զարգացման ծրագրի մեջ չկա, կառավարությունը չի ֆինանսավորել։ Այնպես որ իմացեք, ցանկացած խնդիր, եթե դա հրատապա համայնքի համար, պետք է տեղ գտած լինի հինգամյա զարգացման ծրագրերի մեջ։ Մարզի զարգացման գերակայություններից մեկը համարում ենք զբոսաշրջությունը և որքանով է հարիշ ճանապարհներին մարզի պատմամշակութային արժեքների տարածքում բնակավայրերում հանդուրժել աղբն ու աղտոտությունը, հարց է բարձրացնում մարզի ղեկավարը։ 107 համայնքում 300 աղբանոց կա, մարզպետի պահանջը խիստ է, հետևողական լինել, բացատրական աշխատանք տանել բնակչության շրջանում, չզլանալ, վարչական պատասխանատվության ենթարկել կարգազանցներին։ Ուսենց եթե շարունակվի աղբանոցների քանակը կավելա, մեզ ուղղակի չի սազում, թվում է թե մենք շատ մաքրասեր ազգ ժողովուրդ ենք, մաքրասեր ենք, բայց մենակ մեր տան ներսում, տանից դուրս որևէ մեկս մաքրություն չենք սիրում, տունը մաքրում է կամ տրամերձը մաքրում է, աղբը վերցնում շպրտում ցանկապատից դուրս, շատ մաքրում ենք իբրև, դա նրանից է, որ մենք սեփականության նկատմամբ, այսինքն մենք չենք կարողանում տարբերենք, որն է մեր սեփականությունը, որը չէ։ Նեղ է 4 պատը չի մեր սեփականությունը, մեր սեփականությունը ամբողջ համայնքն է, մարզն է, այս երկիրն է մեր սեփականությունը, այ եթե սեփական աչքով ոնց որ մեր տան գույքին ենք նայում կամ մեր բնակարանին ենք նայում սեփականատիրոջ աչքով, եթե մենք կարողանանք նայենք սեփականատիրոջ աչքով նայել մեր համայնքին, չենք կեղտոտի, չենք փչացնի ուղղակի։ Եվ մեզ վայել չի համայնքի ղեկավարների, վայել չի ուղղակի, որ մենք մեր 4 անկյունը, մեր սեփական տունը մաքրուկպայենք, աղբութափենք ճանապարհին, այս առումով բոլոր կարուսներին հանձնարարական տրված։
Մազի ղեկավարը համայնքների ղեկավարների ուշադրությունը հրավիրեց նաև գործադրի վերջերս որդեգրած ազգ բանակ հայեցակարգին, որ իրագործման արդյունքում մարմատապես բարեփոխվելու է երկրի պաշտպանության համակարգը։ Մարզպետ Նարբանդյանը կոչ արեց լրջորեն ուսումնասիրել պաշտպանության նախարարի կողմից ներկայացված նախագծերը, դպրոցների կոլեկտիվների հետ քննարկել նրանց մեջ շահագրգռվածություն սերմանելու ուսումնառությունը ռազմական ուսումնական հաստատություններում շարունակելու համար։ Արտակնախորհրդակցությունների ընթացքում անդրադարձ եղավ նաև համայնքների խոշորացման ծրագրին, նրա կարևորությանը եւ նոր սպասվելիք խոշորացմանը, որն այս անգամ կդգրկի Ստեփանավանի տարածաշրջանը։ Ծրագիրն այժմ քննարկման փուլում է։ Սա մեր հերթական աշխատանքային խորհրդակցություններն էր տարածքներում եւ բնականաբար մենք պարբերաբար փորձում ենք արտակնախորհրդակցություններ անցկացնել եւ այն կուտակված հարցերը, որ կան այսօր, փորձում ենք քննարկել համայնքի ղեկավարների հետ, դրան զուգահեռ նաև կային կառավարությունից որոշ հանձնարարականներ, որ մենք պետք է անպայման համայնքի ղեկավարների միջոցով այդ հանձնարարականները կյանքի կոչենք։ Օրակարգային հարցերի ձատ մարզպետը լսեց համայնքների ղեկավարների հուզող տարաբնույթ բազմաթիվ հարցերը, տալով պարզաբանումներ։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Ստեփանավան, Տաշիր, Ալավերդի։ Հիմա գյուղական համայնքներ, այս հատվածում Վաչե Մատինյանն անդրադառնում է հերթական ծառատունկին։ Հացենի, թղկի, կաղնի եւ ակացիատեսակի հազար ծառտանկվեց Լոռու մարզի Ձորագյուղ համայնքի տարածքում։ Ծառատունկն իրականացվեց Հայանտար ՊՕԱԿ-ի նախաձեռնությամբ, որի նպատակն է վերականգնել 90-ականներին հատված անտառները եւ պահպանել հայկական անտառային ծառատեսակները։ Ենք որպես մասնագետ կարևորում եմ անտառային massivների վերականգնում արժեքավոր տեսակների ներդրմամբ, որովհետև բոլորիս գաղտնիք չի, որ 90-ական թվականներից ի վեր տարբեր անտարհատվածներում հատումներ են կատարվել եւ տեսակային փոփոխության խնդիր կա այսօր։ Ճիշտ է, սա սենց ինչ-որ շատ մեծ ինչ-որ քայլ չի, բայց առաջին ցիցեռնակն է։ Մոտ 3000 քառակուսի մետր տարածքում ծառատունկ էին իրականացնում ինչպես հողագործներն ու անտարտնտեսները, այնպես էլ համայնքի բնակիչները, երիտասարդներն ու դպրոցականները։ Համայնքապետի խոսքով ծառատունկը գյուղում ավանդույթ է դարձել եւ յուրաքանչյուր տարի գարնանը համայնքի բնակիչները կազմակերպում են ծառատունկ ինչպես համայնքի ներսում, այնպես էլ հարակից անտառահատվածում։ Ավելի մեծ քանակներով անտարտնկում ենք իրականացնում այս տարի 4 ծառատեսակ։ Եվ սա շարունակական է լինելու, նախաձեռնություն կա նաև պտղատու ծառատեսակներ տնկել նաև դպրոցամերձ տարածքում։ Ժողովուրդը շատ ոգևորված է եւ պատրաստական մասնակցում են այս աշխատանքներին։ Ծառատունկի նպատակներից է նաև անտառային գոտիների ավելացումն ու դրանց պահպանությունը։ Հավական տարապետ Սամվել Մխիթարյանի խոսքով համայնքի բնակիչների ներգրավվածությունը կտնպաստի, որպեսի վերջիններս ավելի հոգատար վերաբերմունք ցուցաբերեն բնության նկատմամբ։ Տվյալ ծառատեսակները աճեցված են մեր բնակլիմայական պայմաններին հարմար եւ ոչ մի խնդիր չկա, իրանք ստեղ շատ նորմալ կպչողականություն կապահում են բարձր տոկոսով եւ հետագայում մի քանի անգամ խնամքի աշխատանքներից հետո մենք արդյունքը ակնհայտ կունենանք։ Ըստ կազմակերպիչների, նման միջոցառումները որպես կանոն իրենց մեջ կրում են նաև դաստիարակչական բնույթ եւ եկող ծնունդներին դաստիարակում են պահպանել անտառները, ոչ թե կատարել ապօրինի ծառահատումներ։ Ինչ որտեղ էկոդաստիարակչական բնույթ է լակրում այս միջոցառումները, եթե մենք դարձնենք սա շարունակական միջոցառում եւ ամեն տարի թեկուզ 2000, 3000 կամ 1000 քառակուսի, եթե տարիներ շարունակ տնկենք, հետո մի 10-15 տարի հետո հետադարձ հայացք ունենանք, արդեն կտեսնենք, որ դա դարձել է հեկտարներ։ Նպատակը բնապահպանական է եւ նոր կուլտուրա մտցնել ժողովրդի մեջ, բնությունը սիրելու, պահպանելու։ Վաչե Մատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ, Ձորագյուղ։ Այժմ կարճային մասին, թե ինչ աշխատանքներ են իրականացվում Վանաձոր Ումնեցուկի կողմից։ <Sess->
Նեցուկ կազմակերպությունը շարունակում է մարզկենտրոնում իրականացնել աղբահանման և կանաչապատման աշխատանքներ։ Կազմակերպության աշխատակիցները մաքրման աշխատանքներ են իրականացնում քաղաքի ամբողջ տարածքում, ինչպես այգիներում ու կուրակներում, այնպես էլ մայթերում և հրապարակներում։ Աղբահանության աշխատանքների զուգահեռ իրականացվում են նաև քաղաքի կանաչապատման աշխատանքներ, խնամում և գրապատվում են ծառերը։ Ընթացքի մեջ են նաև ծառերի հետման աշխատանքները։ Պաշամատինյան, Արենավակյան, Հոնուրակ։ Ինչ եղանակ սպասել, բոլոր տեղեկություններին ծանոթ է իմ գործընկերուհի Էռնա Անտոնյանը, քիչ անց հետևեք նաև եղանակային կանխատեսումներին, իսկ մեր լազամբյուն այսքանով սպառվածը։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաջողություն։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը և Էվա Դենտ ստոմատոլոգիական կլինիկան։ Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում ապրիլի 29-ից 30-ը, մայիսի 2-ից 3-ը գիշերը և կեսօրից հետո շրջանների մեծ մասում սպասվում է անձրև և ամպրոպ, առանձին վայրերում հնարավոր է նաև կաշկուտ, մայիսի 1-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, Քամին հարավարևմտյան շրջաններում մինչև 8 մետր վարկյան արագությամբ կլինի, ամպրոպի ժամանակ սպասվում է քամուշ գնացում մինչև 20 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանն ապրիլի 29-ից մայիսի 1-ն աստիճանաբար կբարձրանա 3-ից 4 աստիճանով։ Դաշիրում գիշերը կանխատեսում է 3 ցերեկը մինչև 14 աստիճան տաքություն, սպասվում է անպամածություն, սակայն առանց տեղումների եղանակ կդիտվի։ Ադավերդյում գիշերը կանխատեսվում է 8 աստիճան տաքություն, Սնդիկի Սյունն առավոտյան ժամերին կգրանցի 20 աստիճան տաք։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 7 ցերեկը մինչև 17 աստիճան տաքություն, ժամանակ առ ժամանակ սպասվում է անձրև։ Ստեփանավանում գիշերը կանխատեսվում է 8 ցերեկը մինչև 13 աստիճան տաքություն, օրվա ողջ ընթացքը կլինի տեղումնային։ Մարզկենտրոնում գիշերը կանխատեսվում է 9 աստիճան տաքություն, Սնդիկի Սյունն առավոտյան ժամերին կգրանցի 20 աստիճան տաք։ Վանաձորում թեև սպասվում են տեղումներ, սակայն պարբերաբար կարող եք վայելել արևի առկայությունը։ Երևանում ապրիլի 29-ից 30-ը, մայիսի 2-ից 3-ը գիշերը և կեսօրից հետո սպասվում է անձրև ու ամպրոպ, ամպրոպի ժամանակ սպասվում է քամուշ գնացում մինչև 18 մետր վարկյան արագությամբ, մայիսի 1-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, գիշերն այստեղ կանխատեսվում է 10 ցերեկը մինչև 22 աստիճան տաքություն։ Եղանակի մասին այսօր այսքանը, ժպիտները թող լինեն շատ ցտեսություն։